բարձրացրել երիտասարդներ։ Ռազմական հաղթանակները նպաստում են ոչ միայն պետությունների անվտանգության ապահովմանը եւ ժողովուրդների ֆիզիկական գոյության ապահովմանը, այլև նպաստում են ազգերի հոգեկերտվածքի եւ հոգեբանության ձևավորմանը։ Մեր հերթական հաղորդումը նվիրված է Մայիսյան հաղթանակների խորհրդին։ Թույլ տվեք ձեզ ներկայացնել մեր այսօրվա հյուրերին։ Այսօր մեզ հյուրընկալել են ազգային արխիվի տնօրեն պարոն Ամատուն Վիրաբյանը եւ պաշտպանության նախարարի խորհրդական պարոն Դավիթ Ջամալյանը։ Ողջույն ձեզ։ Մինչ հաղորդումը սկսելը ցանկանում եմ մեզ բոլորի շնորհավորել տոնի արդիվ, Մայիսյան հաղթանակների արդիվ եւ առաջարկում եմ դիտել մի փոքր տեսանյութ, որը հետո կվերադառնանք տաղավար եւ կշարունակենք մեր զրույցը։ Ցանկացած քաղաքակրթության հարատևում իթիվս այլ գործոնների պայմանավորված է ռազմական մտքի մակարդակով եւ իհարկե պատերազմելու, հաղթելու կամքով եւ կարողությամբ։ Պատերազմելը եւ հաղթելը ժողովրդների ոչ միայն ֆիզիկական գոյության երաշխիքներ են, այլև դրանք նպաստում են ժողովրդների հոգեբանության եւ հոգեկերտվածքի ձևավորմանը։ Ինչպես ասում են, հաղթանակները կազդուրում են ժողովրդների ոգին։ Մեր պատմության էջերը լցված են մեր նախնիների մղած պատերազմներով եւ տարած հաղթանակներով։ Վերջապես մեր նախահայր Հայկն էլ բելի դեմ տարած հաղթանակով հիմք դրեց իր ժողովրդի սկզբին։ Սակայն պատմականորեն այնպես է ստացվել, որ մայիսը հայոց պատմության ամենավճռական եւ ամենահաղթանակած ամիսն է։ Դեռևս 5-րդ դարում այն մեր ժողովրդին կանգնեցրել է հավատի եւ ազգային ինքնության կորստի վտանգի առջեւ, եւ ամսի 26-ին մեր պատմության մեջ դրոշմվել է փառավոր ավարայրը։ 1918 թվականի մայիսին արդեն կուլ էինք գնում մեր ամենադաժան թշնամուն եւ թվում էր փրկվելու եւ մեր մեծ հայրենիքի վերջին պատարիկը պահելու այլևս ոչ մի հույս չկա, բայց նույն ամսի, նույն 26-ից սկսած թուրքական հորդանները բախվեցին բռնցկված հայկական գնդերին։ Հերթական մայիսյան հաղթանակը ծնեց հայկական նոր պետականությունը։ Արդեն երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին փոքրատիվ հայ ժողովուրդը ուժերի գերլարումով մասնակցեց ֆաշիզմի դեմ մղված պայքարին։ Շուրջ 600 000 հայորդիներ մասնակցեցին մայիսյան նոր, այս անգամ համաշխարհային նշանակություն ունեցող հաղթանակի կերտմանը։ Մայիսյան հաջորդ հաղթանակը պետք է կերտվեր արդեն 1992-ին, երբ հայկական ուժերը արհամարելով ռազմական տեսությամբ բոլոր սահմանված կանոնները, հաղթանակ տարան եւ ազատագրեցին հայոց բերդաքաղաք Շուշին։ Այս հաղթանակը հանդիսացավ հիմնակար եւ շրջադարձային նշանակություն ունեցավ ռազմաքաղաքական եւ հոգեբանական առումով, նպաստելով Արցախյան պատերազմի հետագա հաղթական ավարտին։ Հայ ժողովրդի կերտած հաղթանակները եւ հատկապես մայիսյան հաղթանակները կոտրում են այն ձևավորված թյուր մտայնությունը, թե մեր պատմության ընթացքում մենք ավելի շատ ունեցել ենք պարտություններ, իսկ տարած հաղթանակներն էլ եղել են բարոյական։ Մեծ փիլիսոփա Հայկ Ասատրյանը ասում է. «Բոլոր հաղթանակների բանալի մեռնելու կամքն է»։ Մեր բոլոր հաղթանակները եղել են ոչ թե ուժի գերակշռության, թվականակի մեծության կամ ստեղծված պայմանների արդյունքում կերտված հաղթանակներ, այլ ոգու հաղթանակներ։ Մեր օրերում անհրաժեշտ է նորովի արժևորել մեր հաղթանակների դերն ու նշանակությունը, դրա խորհուրդը դարձնելով նոր սերնդի համար ոգեկոչման, ոգեշնչման աղբյուր, որը կարող է հիմք հանդիսանալ գալիք հաղթանակների համար։ Մեր սրտերը միշտ ամուր են, ուր են, մեր ծառերը միշտ ամուր են, սուր են, եւ քո իմանան բոլորը, մեր անունն է հայկական բանակ։ Այսպիսով, պարոն Նայք, մայիսը յուրօրինակ ամիս է մեր ժողովրդի համար, և չգիտեմ օբյեկտիվ թե ինչ պատճառներով պատմականորեն այնպես է ստացվել, որ դարեր շարունակ վճռական հաղթանակները եւ բախտորոշ հաղթանակները կերտվել են հենց մայիս ամսին, սկսած ավարայրի ճակատամարտից եւ վերջացած հայրենական մեծ պատերազմը, որտեղ մեր ժողովուրդը վճռական նշանակություն ունեցավ։ Եվ պարոն Վիրաբյան, առաջին հարցը ցանկանում եմ ուղղել ձեզ։ Ռազմական հաղթանակները, բացի ռազմական խնդիրներ լուծելուց բացի, ինչ նշանակություն ունեն ժողովրդների եւ ազգերի ճակատագրում։ Իհարկե, ցանկացած պատերազմել ցանկացած ժողովրդի, լինի դա ախտող թե պարտվող, վերջինաշով մեծ նշանակություն ունի։ Ախտող ժողովրդին դա հնարավորություն է տալիս գնահատել իր հաղթանակը, ավելի ամրապնդել իր պետական հիմքերը, ավելի ամրապնդել պետության հիմքերը, դա նաև պատերազմը նաև որոշակի դեր է կատարում եւ մշակույթի եւ գիտության զարգացման գործում։ Եվ պատահական չէ, երբ որ մենք այսօր խոսում ենք երկրորդ համաշխարհային պատերազմի կամ նրա մաս կազմող հայրենական մեծ պատերազմի մասին։ Ամատունի Վիրաբյան, պատմական գիտությունների դոկտոր,
1980-ից տարբեր գերատեսչություններում ղեկավարել է արխիվային բաժինը։ 2003-ից Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման նախարարության Հայաստանի ազգային արխիվ պետական ոչ առևտրային կազմակերպության տնօրենն է։ 2004-ից Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի Պատմության ինստիտուտի մասնագիտական խորհրդի անդամ է։ 2007-ից Մատենադարան Մեսրոպ Մաշտոցի անվան հին ձեռագրերի գիտահետազոտական ինստիտուտ ՊՈԱԿ-ի կառավարման կոլեգիալ մարմնի խորհրդի անդամ է։ Պարգևատրվել է Մովսես Խորենացի մեդալով։ Մենք տեսնում ենք, թե ինչպիսի չնայած մարտի դաշտում մղվում էր դաժան պայքար, բայց դրա հետ միասին նաև թիկունքում էր պայքար մղվում, պայքար էր մղվում տնտեսության զարգացման համար, պայքար էր մղվում ռազմաճակատին անհրաժեշտ նյութերով, զինատեսակներով մատակարարելու, և դրա կողքին ապրում էր, ծաղկում էր ապրում մշակույթը, գրականությունը, թատրոնը։ Տեսեք, պատերազմի տարիներին ինչպիսի ստեղծագործություններ ստեղծվեցին, Վարդանանքը, Դավիթ Բեկ ֆիլմը, կամ բանաստեղծությունները, մեր բանաստեղծների, որոնք իրենց բանաստեղծությունները, իրենց խոսքով նպաստում էին ռազմաճակատում կռվող հայ զինվորին։ Եվ վերջապես չմոռանանք գիտության զարգացումը։ Գիտությունը պատերազմը նաև նպաստում է գիտության զարգացման։ Պատահական չի, որ 43 թվականին բացվեց Հայկական Խորհրդային Սոցիալիստական Հանրապետության Գիտությունների Ակադեմիան, և ոչ միայն մեզ մոտ է բացել, մյուս հանրապետությունները, պատերազմ, ժողովրդը ամբողջ ռեսուրսները ներդրել է հաղթանակի համար, ռազմաճակատի համար, բայց այուտես, որ գիտության և մշակույթի զարգացման համար նպաստավոր պայմաններ են ստացվել։ Նաև նպաստավոր, և վերջապես հաղթանակը մեր ժողովրդի համար, գիտեք ինչ, ես չեմ ասում, որ դա հաջորդի պատերազմ էր, դա խորհրդային ժողովրդի պատերազմ էր, որին մասնակցում էին խորհրդային միության բոլոր ազգերը, ոմանք ավելի ակտիվ, մյուսները ավելի պասիվ, ու կապված տարբեր հանգամանքների հետ, բայց դա մեր ժողովրդին, մեր այ հաղթանակին մասնակցած զինվորներին կարծես նոր լիցք հաղորդեց, և հետա բոլորը հույս ունեին, որ պատերազմը միայն Բեռլինում չի ավարտվելու, խոսքը Ճապոնիայի մասին չէր, խոսքը արևմտյան Հայաստանի մասին էր։ Եվ ես տեղյակ եմ, ես բավականին հուշեր եմ ընթերցել, որ արդեն 44-45 թվականին հայկական զորամիավորումներ խոսքեր գնում էր, որ Գերմանիայի դաշնակից նաև Թուրքիայից պետք է վրեժ լուծվի, և կարծես, թե ամեն մի հող նախապատրաստված էր դրա համար, բայց չստացվեց, համենայն դեպս իրոք զինվորի մոտ, հաղթող ժողովրդի մոտ ձևավորվեց կյանքի նկատմամբ մի ուրիշ վերաբերմունք, և ոչ միայն դա եմ ուզում ասել, տեսեք, խորհրդային միությունը, ես այսօր իհարկե չեմ ուզում վարդագույն ակնոցներով ներկայացնել, բայց մեզ դեր կատարեց մեր ժողովրդի ճակատագրում, վերջապես ցեղասպանությունից հետո խաղաղություն հաստատվեց, երկրի տնտեսությունը զարգացավ, և այլ, բայց դրա հետ միասին նաև ասենք կոլեկտիվացումը, որ միանշանակ չընդունվեց ժողովրդի կողմից, կամ Ապավիա, մենք դեռ այդ հարցերին կանադառնանք, որտեղ առանձին քննարկելու ենք նաև հայրենական մեզ պատերազմի ունեցած դերը և նշանակությունը, և մի շարք արդի խնդիրներ, որոնք հենց առնչվում են այդ թեմաներին, բայց ինչ-որ իմաստով շարունակելով առաջի հարցը, պարոն Ջամալյան, հաղթանակը դա միջոց է, թե նպատակ ժողովրդի կյանքում, ինչ նշանակություն է ունենում, այսինքն մենք ձգտում ենք հաղթելու, ինչ-ինչ խնդիրներ լուծելու համար, թե հաղթանակի միջոցով մենք ապահովում ենք մեր գոյատևման հնարավորություն, թե այդ երկուսը մեկտեղված են այդ երևույթի մեջ։ Իսկապես մեկտեղված են, մենք հաղթում ենք, որպեսզի մեր գոյությունը ապացուցենք աշխարհին, ապահովենք մեր գոյությունը։ Դավիթ Ջամալյան, հոգեբանական գիտությունների թեկնածու, 2004-ից դասախոսում է Վալերի Բրյուսովի անվան պետական լեզվաբանական համալսարանում մանկավարժության և հոգեբանության ամբիոնի դոցենտ է, 2012-ից դասախոսում է Եվրոպական կրթական տարածաշրջանային ակադեմիայում, 2013-ից Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի խորհրդականն է, 7 մենագրության և 31 գիտական հոդվածների հեղինակ է։ Եվ միևնույն ժամանակ հաղթելով մենք ինքնահաստատվում ենք, մենք ապացուցում ենք մեզ, որ թեև փոքրաթիվ ժողովուրդ ենք, բայց ապացուցում ենք մեզ, որ լինել փոքր չի նշանակում լինել թույլ
կարելի է լինել փոքրատիվ, բայց ռեսուրսները ճիշտ օգտագործել, լավ գործը կազմակերպել, նպատակով տողորված լինել եւ հաղթել անգամ շատ ավելի մեծ ռեսուրսների տեր թշնամու։ Սա շատ կարեւոր է, ինչու՞, որովհետեւ 20-րդ դարը մեծագույն աղետի դար էր մեր համար, մեզ համար, մեր ժողովրդի համար եւ վերել կապրել, վերածնունդ ունենալ իսկապես հրաշքի պես մի բան էր եւ հայրենական պատերազմի միջոցով նաև մենք ելի ինքնահաստատվեցինք, որովհետև նախ մի շատ կարևոր հանգամանք խորհրդային իրականության բոլոր բացասական կողմերով հանդերձ հայրենական մեծ պատերազմի հանգամանքը մի առանձին կողմով մենք պետք է դիտարկենք, սա ելի մեզ համար լինել չլինելու այդ հարցներ ծառացել մեզ համար եւ խորհրդային միության կազմում իբրև պետական միավոր լինելով մենք շատ մեծ գին ենք վճարել ընդհանուր հաղթանակի համար, մենք շատ պատվով ենք անցել այդ ճանապարհը, ես ավելին ասեմ, փոքր ազգի ճակատագիր նեգուցե, երբ անգամ Սփյուռքում մեր հայրենակիցները անգամ այսպես իրենց բարի համբավը ինչ որտեղ կասկածի տակ դնելով անգամ մտորում էին Գերմանիայի հնարավոր հաղթանակի դեպքում ազգի լինելիությունը ապահովելու համար, բայց միևնույն ժամանակ դառնում էին այնպես, որ չարատավորեն իրենց կերպարը մարդկության դեմ հանցագործությունների նախատեսելով։ Լավ, կներեք, ուզում եմ ասել, մենք բազմակողմանիորեն ենք ընդգրկվել երկրորդ համաշխարհայինում, հաղթել ենք, մեր արժանի տեղն ունենք եւ սա իհարկե նպաստել է, որպեսզի մեր ողնաշարը շտկվի։ Պարտված 20 թվի պարտությունից հետո, հայ թուրքական պատերազմից հետո մեծ նշանակություն ունեցավ մեր ժողովրդի ճակատագրում։ Մեր առաջի հաղթանակներ, այո, 20 թվականի պարտությունից հետո, հայ թուրք-հայկական պատերազմի պարտությունից հետո դաշնական մեծ նշանակություն ունեցավ։ Տարածքներ կորցնելուց հետո մեծ նշանակություն ունեցավ։ Այ հենց ուզում եի այդ մասին խոսել։ Ինչ որ օրինաչափություն կա, որ մեր հենց վճռական հաղթանակները հենց մայիսին են լինում։ Տեսեք, սկսած ավարայրից, հետո գալիս են Սարդարապատի հերոսամարտերը, հետո հայրենական մեծ պատերազմը, հետո մայիսին արդեն Շուշի ազատագրումը, որը Բեկումնային եղավ Արցախյան պատերազմում, ինչ որ օրինաչափություն ստեղ աշխատել է, թե ուղղակի պատահականության հետևանք է։ Զուգադիպություններ են, որ ճակատագրապաշտական կողմին չտրվենք շատ հարցի, մեզ համար ուղղակի կարևոր է այն, որ այնպես է զուգադիպել, հա, պատմական իրողությունները այնպես են զարգացել, որ մեր լինել չլինելու կռիվը համընկել է մայիս ամսվա հետ, խորհրդանշական բնույթ է ստացել մայիսը եւ կարծես թե մայիս ամիսը մեր ազգի հաղթողի, կենսունակ հայի տեսակի ձևավորման մեջ մայիս ամիսը իբրև սիմվոլիկ մի բան շատ կարեւոր է դարձել։ Իսկ դրա գիտակցությունը պարոն Վիրապյան մեր հասարակություն ունի այսօր։ Ունի ի տարբերություն խորհրդային շատ հանրապետություններում, որտեղ այսօր կասկածանք է, կասկածի տակ է հայրենական մեծ պատերազմը իրենց ժողովրդի հաղթանակ համարելու հարցում, դա առաջ հերթին մեր Բալտիկայում, Ուկրաինայում, մեր հարևան հանրապետություններում մեզ մոտ այդ մտածելակերպը, որ դա մեր ժողովրդի հաղթանակն է, պահպանվում է մինչև այսօր։ Եվ ես ենթադրում եմ, որ դեռ մի քանի սերունդներ այդ գաղափարի տակ են դաստիարակվելու, որ Գերմանիայի նկատմամբ հաղթանակը հայ ժողովրդի հաղթանակ է, որովհետեւ մենք շատ լավ գիտակցում էինք եւ այսօր էլ շարունակում ենք գիտակցել, ինչ կնշանակեր մեզ համար Գերմանիայի հաղթանակը։ Իհարկե պատմությունը եթեներ չի սիրում, չեն կարող ասել, իրոք Թուրքիան պատրաստվում էր Անդրկովկաս մտնելու, միանշանակ գիտենք, որ զորքը կենտրոնացված էր սահմանին, թե Գերմանիան ավելի շուտ կմտնի, միգուցե Գերմանիան թույլ չտար Թուրքիային մտնելու Անդրկովկաս, ինքը այդ հնարավորություն ուներ, կամ ինչ էր լինելու չեն կարող ասել, եթեներ չի սերելու, բայց համենայն դեպս այն, որ 1941-45 թվականին Հայաստանի տարածքը, խորթային Հայաստանի այս 30,000 եւ գումարած Ղարաբաղ, ինչու՞ չէ, Հարևան Վրաստանի հայկական տարածքները զերծ մնացին պատերազմից, խաղաղ բնակչություն չզոհվեց, սա մեծ նշանակություն ունեցավ եւ նպաստեց
նախապատերազմում են 1 միլիոն 200 հազարանոց ժողովուրդը, որ պատերազմից արդեն 25 տարի հետո, 20 մոտ 30 տարվա ընթացքում կրկնապատվեր դեռ մի բան է լավել 3 միլիոնի հասնել։ Սա եւս իր դերը կատարեց եւ նպաստեց, որ Հայաստանի տարածքում ռազմական գործողություններ չեղան։ Խաղաղ բնակչություն չզոհվեց, երեխա չզոհվեց, կին չզոհվեց։ Պարոն Ջամալյան, դուք բանակետ մոտ կանգնած անձ, մեր բանակում մենք նաև տալիս ենք զինվորին դաստիարակություն, որտեղ հայրենասիրական, ռազմայինասիրական դաստիարակություն, որտեղ զինվորը պետք է ոչ միայն մեխանիկորեն այդ գործը կատարի, այլև ոգեղեն գաղափարական դաստիարակություն ստանա։ Բավարար չափով տեղեկացված են մեր զինվորները հաղթանակի խորհրդի մասին և ունեն այն գիտակցությունը, որ այդ հաղթանակը իրենք ստացել են և պարտք ունեն նոր հաղթանակներ կերտելու կամ գոնե եղած այսպես ասած պահպանելու համար։ Ուրեմն առաջինը ասեմ, որ բանակը իր ստրուկտուրայով փաստորեն կրկնում է պետության մոդելը, հա, իր կենսունակության ապահովման բոլոր ենթակառուցվածքները, ինչ պետության մեջ կան, կան նաև սկզբունքորեն ավելի փոքր մասշտաբով բանակում, պետության մանրակերտն է։ Իհարկե, այս կոնտեքստով, եթե խնդրին մոտենանք, կրթության գործընթացը, դաստիարակության գործընթացը կարևորագույն տեղ ունի բանակային կյանքում։ Մենք առանձին ստրուկտուրալ միավոր ունենք մեր պաշտպանության նախարարության համակարգում, որ հենց զբաղվում է այդ խնդիրներով։ Իհարկե, պատմությունը ներկայացվում է, պատմության ամենավառ փառահեղ դրվագները, ինքնահաստատող, այսպես ասեմ, դրվագներ, իհարկե, մատուցվում է զորքին, զինվորին, բայց այստեղ մեկ ուրիշ կարևոր հանգամանք կա, քանի որ մենք պատերազմական իրավիճակում ենք գտնվում, պասիվ պատերազմի փուլում, ու սահմանին մեր զինվորը ամեն վարկյան տեսնում է նույն արնակալած աչքերով թշնամուն, որ գալիս է հայ սպանելու այդ մոլուցքով տարված, նրան լեկցիաներ, հա, ինչ-որ պատմության վերաբերյալ, ուրեմն այդ դասախոսություններով չէ, որ պետք է ապացուցել, որ մենք հիմա էլի հերոսության կրողը պետք է լինենք, նա տեսնում է, նա տեսնում է իր ընտանիքին խրամատի հետևում, ու փառք ու պատիվ մեր թե զինվորին, թե սպային, որ արժանի պատասխան են տալիս, ջարդում ու չեն թողնում, որպեսզի թուրքը իր արյունոտ խրախճանքը մեր խրամատում կրկնի։ Եղավ, շնորհակալություն, մենք մի փոքր հարցախույզ ենք հասկացրել պարզելու համար մեր հասարակության վերաբերմունքը մայիսյան հաղթանակներին ընդհանրապես։ Եկեք դիտենք այդ տեսանյութը, այնուհետև կվերադառնանք տաղավար։ Նա մեր պետության պատմությունն է, մեր պապերի պատմությունն է։ Անկախ Հայաստանի տեսանկյունից, իհարկե նոր սերունդը ավելի շատ հիշում է 88 թվականից հետո այսքան Ղարաբաղյան պատերազմը եւ նրա հերոսներին, բայց իհարկե չպետք է նաեւ մոռանալ արդեն 41-45 թվականի հայրենական, որտեղ եթե մենք չհաղթեինք այնտեղ, այսքան այն ժամանակվա առհասարակ Հայաստանը գոյություն չէր ունենա, որպեսզի մենք 88-ին կարողանայինք արդեն Լեռնային Ղարաբաղը հետ վերադարձնել։ Շուշիի ազատագրումը մեր պատմության փառահեղ էջերից մեկն է, բոլորս էլ գիտենք։ Շատ մեծ նշանակություն ունի մայիսյան հաղթանակները, ինչպես հայրենական, այնպես էլ արցախյան Շուշիի հերոսամարտը շատ մեծ նշանակություն ունի մեր ժողովրդի համար, ինչու՞ չէ, կարող է ոգեշնչի այսօրվա երիտասարդությունը և փայլուն էջերից է հայոց պատմության։ Մենք որ ապրում ենք, կան գոյություն ունենք մեր պապիկների և տատիկների շնորհիվ։ Այս ազգը, որ գոյատևում է, դա մայիսի 9-ի արդյունքն է։ Մեր ազգը հաղթանակներով էլի գոյատևել, դրա համար մենք շատ ուրախ ենք, որ մայիսի 9-ը կա։ Մենք միշտ էլ հաղթող ազգ ենք եղել ու միշտ էլ հաղթելու ենք, ու պետք չի ընկճվել ընդհանրապես, ինձ թվում է։ Իհարկե շատ զոհեր ունեցանք, բայց նաև մերն է այդ հաղթանակը։ Այսպիսով, պարոն Վիրաբյան, շարունակելով թեման, այնուամենայնիվ ցանկանում եմ առադառնալ պատմության խեղաթյուրումներին։ Փառք Աստծո, մեր գիտական, ինտելեկտուալ և ընդհանրապես հասարակության մեջ նման դրսևորումները շատ չեն, ես հատկապես հայրենական մեծ պատերազմի թեմատիկային եմ կրկին ուզում առադառնանք, երբ որ փորձվում է հանիրավի այդ հաղթանակի տերը չկանգնելու ինչ-որ պրոպագանդա իրականացվել, և ընդհակառակը մենք տեսնում ենք շատ երկրներ, դուք շատ ճիշտ նշեցիք, հետ խորհրդային որոշ երկրներ,
որոնք կարծես թե չեն արժևորում այդ համամարտկային ձեռբերումը եւ չեն էլ ուզում պատկերացնել այն դաժան հետևանքները, որ կարող էր հաղթանակի չլինելու դեպքում սպառնալ տվյալ ժողովրդներին։ Ձեր կարծիքով նման դիրքորոշումները քաղաքական են, թե ժամանակի հետ բխող ինչ-որ մեկնաբանություններ են։ Գիտեք ինչ, վերջին հաշվով հայրենական մեզ պատերազմում, ես կասի նաև երկրորդ համաշխարհային պատերազմում, վճռորոշ դեր կատարեց խորհրդային միջունը, խորհրդային միջան կարմիր բանակը և հատկապես ռուս ժողովուրդը։ Պատերազմի հիմնական ծանրությունը, այսպես թե այնպես, իր վրա կրեց ռուս ժողովուրդը։ Եվ այսօր այդ հակառուսական, հակառուստարական մոլուցքը, որը վերջին ժամանակներում նկատվում է, իր դերը կատարում է, փորձում է պատերազմը կապել Ռուսաստանի հետ և Ռուսաստանի ներկայացնել այսպես սև գույներով։ Տեսեք, պատահական չի, որ պետության ղեկավարը հայտարարում է Ռուսաստանը գրավեց Ուկրաինան և Գերմանիան։ Ուկրաինան խորհրդային միության տարածք էր, ինչպես կարող էր, ասենք, կարմիր բանակը կամ Ռուսաստանը գրավել Ուկրաինան։ Այլ խնդիր է մեր Բալթյան երկրներին, հասկանալի է, բայց այս փաստում կամ ասենք Օսվինցիմի ճամբարը ազատագրեցին ուկրաինացիներ, ուկրաինական երկրորդ ռազմաճակատը վերագրվում է ուկրաինացիներին, այսպիսի բաներ, որոնք հնչում են պետության ղեկավարների կողմից, իրենց փոքր դերը կատարում են, բնականաբար կատարում են։ Եվ գիտեք ինչ, ես կասեմ, որ դա է պատճառը, որ մեր, ինչպես ասեցի, հարևան մի քանի երկրներ փորձում են հայրենական մեծ պատերազմի հաղթանակը իրենց է չհամարել, համարել, որ իրենք, ասենք, վրացիները կամ մեր Բալթյան երկրները կամ Միջինասիական պարտադրված են մասնակցել այդ պատերազմին և այդտեղ իրենք անելիք չունեին։ Իհարկե փորձում է սրանով խեղաթուրել փաստերը, դասական օրինակ է, նաև գիտեք ինչ, ինձ թվում է, թե փորձում են ինչ-որ ձևով նաև ինքնահաստատվել, որ տեսեք, խորհրդային մեդիա, խորհրդային միությունը չլներ, մենք այդ պատերազմում ինչ գործ ունեինք, մենք հեռվում էինք, չգիտեմ ինչ, սա ևս իր նշանակություն ունի այսօր, և ես կապում եմ հիմնականում, նորից եմ ասում, սա կապված է Ռուսաստանի հետ և հակառուսաստան այն քաղաքականության հետ, որ ներկայումս, ես ասենք, որոշակի եվրոպական երկրներ ԱՄՆ-ը որդե գրել է, և դրա հետ նաև որոշակի երկրներ փորձում են ինչ-որ ձևով ձայնակցել այս գործընթացը։ Իսկ մեր իրականությունում կա նման դրսևորումներ։ Կամ փոքր պատմաբանների, չէ, պատմաբանների շրջանում դա միանշանակ չկա, կամ որոշ քաղաքական գործիչներ, որոնք էլի կապվում են խորհրդային միության որոշակի խնդիրների հետ, այն խեղաթորումների հետ, այն, ասենք, 30-ական թվականների բռնա ճնշումների հետ, հետպատերազմյան որոշակի բռնաճնշումների, 49 թվականի աքսոր հետ, միշտ կապվում է խորհրդային միության հետ, բայց կասկած չկա, որ մեր ժողովուրդը իրոք կռվել է հայրենական պատերազմում, կռվել է իր տունը պահպանելու համար, պաշտպանելու համար, ոչ թե օտար պետության սահմանները պաշտպանել, այլ իր տունն է պաշտպանել, գիտակցաբար սա։ Ի տարբերություն մեր հարևան որոշ երկրների, որոնք թերևս փորձում են թվերը ուրճացնել, մեծացնել, բայց մենք լինելով փոքրատիվ ազգ, իրոք վճռական և նշանակալի մասնակցություն ենք ունեցել։ Եվ պարոն Ջամալյան, քանի որ կարծես թե երկու նույն օրերին, բայց մի քանի տասնամյակների տարբերությամբ երկու վճռորոշ հաղթանակներ ունեցանք, հաջորդը դա Շուշին էր 92 թվականին, մայիսին, երբ որ Շուշին ազատագրվեց, որը ռազմական տեսության մեջ անբացատրելի մի հաղթանակ էր, ոչ մի հաշվարկների չի ենթարկվող մի հաղթանակ էր, որն էլ բնականաբար վճռական նշանակություն ունեցավ ամբողջ պատերազմական գործողությունների ընթացքում։ Ինչպես կբացատրեք այդ հաղթանակը, երբ որ փոքրատիվ ուժերով նման հաղթանակ մենք կարողացանք ունենալ։ Ուրեմն, մինչ բուն հարցին անդրադառնալ, առասարակ Արցախյան ազատամարտի առաջին շրջանում, սկզբնական շրջանում, մենք փոքր ենք եղել, բայց ես հիշում եմ բանավեճ մեր հասարակության տարբեր շերտերի մեջ, հա, մի մասը պնդում էր, թե 7 միլիոնանոց Ադրբեջանի դեմ անհնար է կռվել ու առավելևս հաղթել, մյուս մասն ասում էր, ոչ, պետք է կռվել ու կհաղթենք։
ազգի առողջ կենսունակ հատվածը, հա, կռիվ էր տալիս, թույլի զոհի հոգեբանությունը կրող հատվածի հետ։ Գուցե մի քիչ կոպիտ է հնչում, բայց փաստ է եւ փառք Աստծո, որ հաղթեց կենսունակ հատվածը, որովհետեւ Շուշին շտկեց մեր ողնաշարը, Շուշին ապացուցեց, որ մենք փոքր լինելով, բայց հնարամտորեն գործելով, հանդուգն գործելով կարող ենք լուրջ հաղթանակ տանել, ծնկի բերել թշնամուն, ու մենք հավատացինք մեր ուժերին, մենք զգացինք, որ կրկնում եմ, փոքր լինելը չի նշանակում փոքր հաղթանակ էր ավելի շատ։ Իհարկե, ու ամենակարևորը, որ Շուշին ապացուցեց մեզ, որ մենք կարող ենք, մենք իրավունք ունենք ապրել, մենք կենսունակ ենք։ Շուշին մեր հաղթարշավի մեկնարկներ արդեն սիմվոլիկ նշանակություն ունի, եւ հիմա մի շատ կարևոր մի բան կուզեի այստեղ ընդգծել, տեսեք, հիմա պաշտպանության նախարար Սերանուանյանը բանակի ձևավորման ուղղորդող ստրատեգիայի իբրև առաջ է քաշել փոքր ուժերով մեծ խնդիրներ լուծել կարողանալը։ Այս ստրատեգիան Արցախյան հաղթանակի փորձի վրա հիմնվող մի բան է, եւ Շուշին, Շուշվա հաղթանակը նաև աչքի առջև ունենալով, Արցախյան պատերազմը, ես ասեմ, բազմաթիվ դրվագներ ունի, որ դեռ պատմաբանների ուշադրության կարիքն ունեն։ Այդ Արցախյան հաղթանակը իմի վերելով, մենք հիմա մեր բանակի առջև նման խնդիր ենք դնում։ Փոքր ենք, փոքրաթիվ ենք, բայց նախաձեռնող եւ հանդուգն լինելով պետք է միշտ առաջինը լինենք, նախաձեռնողը լինենք, պարտադրողը լինենք։ Դրա համար Շուշին մեզ տվեց ուժեղ ազգի, կենսունակ ազգի գիտակցությունը, ու իսկապես ահռելի նշանակություն ունեցավ մեզ համար։ Շնորհակալություն, իսկ պարոն Վիրաբյան, մենք կարողանում ենք մեր նոր սերնդին ճիշտ մատուցել մեր պատմությունը ընդհանրապես եւ մասնավորապես հաղթանակները։ Եթե անկեղծ լինեմ, իհարկե դժվար է, դա, որովհետեւ ժամանակը փոխվել է, նոր սերնդին միշտ չի, որ պատմությունը այնպես ինչպես մեր սերունդներ յուրացնում, այդպես հետաքրքրում է, բայց երբ որ ասենք ապրիլի 24-ին ջայերով երթը ես տեսա մեր երիտասարդներին եւ նրանց դեմքը տեսա, հասկացա, որ նրանք եւս տոգորված են հայրենասիրության եւ կամք դրսեւորելու մեծ լիցքով։ Ես չեմ ասում, որ նրանցից ամեն մեկ այսօր կարող է ասել, ասենք 4 մարշալների ազգանունները մեկը մյուսի հետևից, ու Բաբաջանյան, Բաղրամյան, Խուդյակով, Իսակով, հասկացում են, որ կարողանան փողոցում կանգնեցրած ամեն մի երիտասարդին ասել առավել եւս հերոսների մասին խոսքել, բայց որ նրանց մոտ սերունդ է ի հայտ եկել, որը ազատ է իր մտածողության հարցում, եւ դրանում մեծ դեր է կատարել իհարկե Արցախյան հերոսամարտը։ Վերջապես այդ տղաները, հիմնական զանգվածը տղաները իրենց երկամյա դաստիարակությունը բանակում անցնում են այն դիրքերում, որից մասին պարոն Ջամալյանը խոսեց, իսկ այդ դիրքերում թույլ լինել չի կարելի, դիրքերը կարող ես պահպանել միայն ուժեղ լինելով, եւ այդ դաստիարակությունը անցնելով նրանց մոտ իրոք ձևավորվում է հայրենիքի նկատմամբ այլ մոտեցում, հայրենասիրությունը իրոք նրանց մոտ ձևավորվում է։ Մի ուշադրություն չպետք է դարձնել, որ որոշակի կենցաղային խնդիրներում նրանք այնպես չեն, ինչպես մենք ենք պատկերացնում մեր սերունդը։ Իհարկե ամեն մի սերունդ իր Տաշկենտում իր տարբերությա, մենք չենք կարող նմանվել նոր սերունդին, բայց ամեն մի նոր սերունդն էլ իր հայրենասիրությունը, այդ հայրենասիրությունը այնքան էլ պակաս չի, ինչպեսին մեր կամ մեր ծնողների հայրենասիրությունը։ Եթե թույլ տաք, համամիտ եմ պարոն Վիրաբյանի հետ, իսկապես խրամատը հայ է սարքում մեր 18-20 տարեկաններին, որովհետև խրամատում նախ պատասխանատվության զգացումով է զինվորը տողորվում, իր կողքինի, իր հանդեպ, հասկանում եմ, որ եթե ինքը այդ պահին իր պարտականությունները չկատարի, կողքինն է տուժելու, հիշում է, որ իրեն սպասողներ կան, ես մի փոքրիկ դրվակ պատմեմ ամենավերջին ծախողված ադրբեջանական դիվերսիայի վերաբերյալ։ Ժամկետային զինծառայող, 2 դիտորդ խրամատում կանգնած դիտարկում են կատարում, դիվերսիոն խումբը մոտենում է,
Բարեբախտաբար առաջի գնդակը դիպչում է դիտորդներից մեկի սաղավարտին, չի վնասում, բայց հարվածից ուշագնաց է լինում տան։ Մյուսը արագ կարողանում է նրան տեղափոխել անվտանգ տեղ, խրամաբջիջ մարմնով պահում են ընկերոջը ու սկսում է կռիվ տալ։ Մի դիվերսանտի ոչնչացնում է, մյուսներին փախուստի է մատնում։ Մինչև իհարկե հաշված րոպեներ է տևում այդ ամբողջը, մինչև հասնում են օգնության, բայց փաստ է, որ 18-20 տարեկան, չեմ հիշում տարիքը, 19-20 տարեկան, հիմա երկրորդ աշտյանի մարտական խաչի է ներկայացված։ Իհարկե արժանի։ Ես ուզում եմ ասել, որ իսկապես հիմա այսօր մենք խրամատում ու հերոսության դրվագներ ենք տեսնում հենց մեր այդ երիտասարդների կողմից։ Միանշանակ համաձայն է, որ այսօր մեր բանակ և մեր ժամկետային զինծառայողները հստակ իրենց առջև դրած խնդիրը կատարում են և փաստորեն տեր են կանգնում իրենց ավագ սերնդի կերտած հաղթանակի, դա միանշանակ է, բայց այնուամենայնիվ մի փոքր խնդիր կա հասարակության մեջ և հատկապես երիտասարդական, արդեն քաղաքացիական կյանքի կտրվածքով։ Տեսեք, այն դեմ չլինելով, այո, որ 100-երորդ տարելից ընդհանրապես ցեղասպանության պատշաճ անդրադարձ երիտասարդական հսկա մասնակցություն, պարոն Վիրաբյանը շատ ճիշտ նշեց, բայց ցավոք սրտի պիտի արձանագրեմ, որ այդ օրը մենք ավելի կազմակերպված, ավելի նվիրումով ենք մասնակցում, իհարկե դա էլ է պետք, բայց կլինեն երիտասարդական զանգվածներ, որոնք համոզված եմ երաբլում չեն եղել և համոզված եմ, որոնք հաղթանակի հուշահամալիրում նվիրված հայրենական մեծ պատերազմում չեն եղել և անգամ չեն էլ պատկերացնում, որ նման բան կա։ Այստեղ կարծում եմ մենք անելիք ունենք։ Ինչո՞ւ կբացատրեք դա, պարոն Ջամալյան, դա ցեղասպանություն, վերապրած ազգի որոշակի հոգեբանական ինչ-որ խնդիր է դա, թե ճիշտ մատուցման, ճիշտ պրոպագանդայի խնդիր ունենք այնուամենայնիվ։ Եթե անկեղծ ասեմ, մենք վերջին երկու տասնամյակի ընթացքում ամենատարաբնույթ գաղափարական ազդեցությունների թիրախ ենք դարձել։ Չի կարող լինել կենսունակ պետություն առանց դոմինանտ արժեքային համակարգի։ Ժողովրդավարությունը, բազմակարծությունը չի նշանակում չունենալ հիմնակարգ ձևավորված, այո, հիմնակարային արժեքային համակարգ, որը պետք է ամենատարբեր հրապուրիչ ձևերով մատուցվի մանկապարտեզից մինչև բանակ, դպրոց, բուհ, ու հիմա մենք փաստորեն այդ բացը փորձում ենք լրացնել։ Եվ իհարկե մենք պետք է մեր երիտասարդների հետ աշխատենք, հիմա նախ շատ կարևոր է թույլ չտալ, որպեսզի մեր ընկալումներում խեղվի հայրենական մեծ պատերազմի խորհուրդը։ Ես էլ եմ ուզում հատուկ ընդգծել, չկա ավելի թանկ բան, քան անկախությունը, այո, հանգամանքներն այնպես են դասավորվել, մենք մեծ պետության կազմում ենք եղել, բայց մենք եղել ենք այդ պետության կազմում պետականության կարգավիճակով, մեկ, երկրորդը հայրենական մեծ պատերազմը մեզ համար բարիբուն իմաստով այդպիսին է եղել, որովհետև մեր պատմաբանները դա կփաստեն, մենք կրկին թուրքական էքսպանսիայի, այո, վտանգի առջև էինք կանգնած, և մենք շատ մեծ ներդրում ենք ունեցել, մենք փառքով ենք անցել այդ ճանապարհը, և մեր այսօրվա սերունդը նախ պետք է մայիսի 9-ը հայրենական մեծ պատերազմի հաղթանակը իրենը համարի, օտար քաղաքական այդ հոսանքներին, ինտրիգներին, դավերին չտրվի, սա մի շատ մեծ բարոյական պարտք ունենք մեր վետերանների, մեր պապերի հանդեպ, հա, ովքեր այդ հաղթանակը կրել են, իմ պապը մասնակցել է, վիրավոր է եղել, փառք ու պատիվ իրեն, իմ համար է կրվել, մեր համար է կրվել։ Մայիսյան արդեն մեր հաղթանակները շատ կարևոր են, ու որպիսի վերջում խոսքս ավարտեմ, որպիսի մեր երիտասարդությունը իսկապես գնահատի հաղթանակները, ու նաև պատրաստ լինի հաղթել, որովհետև դա անցյալ չէ, մենք հաղթանակի կարիք հեսորել ունենք, նա շատ ամենատարբեր առիթներով մեր երիտասարդները պետք է խրամատում լինեն, տեսնեն առաջի գիծ ասվածը, տեսնեն առօրյա հերոսությունը այսօրվա զինվորի ու սպայի։ Շնորհակալություն, պարոն Վիրաբյանի, վերջին հարցն է, այս խնդիրները լուծելու համար, ճիշտ մատուցելու, նաև ինչու՞ չէ, պրոպագանդելու համար, մեր հաղթանակները արժևորելու և հասարակությանը մատուցելու համար, ազգային արխիվը, որտեղ որ կուտակված է ամբողջ մեր ժողովրդի անցյալը, պատմությունը, ինչ ձեռնարկներ են իրականացնում, ցուցահանդեսներ, հրատարակչություններ, գիտեմ, որ դրանք բազմաթիվ են, մեկ երկուսին կուզեմ անդրադառնանք ես սրանով մեր ժամանակը սպառնում։ Գիտեք ինչ, իրոք հայ ժողովրդի մասնակցությունը հայրենական պատերազմին, այս թեման բազմիցս ընդգրկվեց և բավականին գրականություն, լույս հրատարակվել է և հայերեն, և ռուսերեն, մենք
հետաքրքիր այս տարի որոշել ենք մի հետաքրքիր ձեռնարկ իրականացնել, այսինքն մենք ցուցահանդես ենք կազմակերպում, որտեղ ներկայացնելու ենք 1941-42 թվականներին ծաղրանկարներ, որ հայ նկարիչները նկարել էին, որը շաբաթը մի անգամ Երևանում կոչվում էր Արմեն Տագի, Արմենյանսկայ Տելեգրաֆնի Ագենտստվո, Արմեն Տագի պատուհան, և նկարիչները ծաղրանկարներ էին նկարում և բան էին անում, փակցվում էր մի շաբաթ, բարեբախտաբար այդ ծաղրանկարները պահպանվել են, և մենք մտածեցինք, որ անդադ ցույց տալ, ասենք 4-5 մարշալներ, 102 հերոսներ, 500-ից 600 հազար մասնակիցներ, 60 գեներալներ եւ այլն բազմաթիվ, բայց այդպիսի բան ինձ թվում է ավելի մեծ հետաքրքրություն կառաջացնի։ Եվ նորովի մեկնաբանում է դա։ Եվ ոչ միայն մենք այդ ցուցադրությունն ենք կազմակերպում, այլ նաեւ այդ ծաղրանկարները Armen Press-ի մեր գործընկերների հետ հրատարակում ենք, շուտով միջի մայիսին է լույս կտեսնի, որը մենք կտարածենք։ Մասնակցում ենք խորհրդային, նախկին խորհրդային միության տարբեր հանրապետություններում գիտաժողովների ենք մասնակցում և փորձում ենք արդեն մի փոքր ոչ միայն ռազմաճակատ ներկայացնել, այլ ներկայացնել նաև, ասենք, թիկունքը, մարդիկ թիկունքում, նրանց առօրյան, շատերին թվում է, թե ամենադժվարին է ռազմաճակատում էր, չէ, դժվարին է թիկունքում էր, զինվորը երբեք քաղցած չէր մնում, բայց թիկունքում քաղցած էին մնում, որպեսզի ռազմաճական ինչ սնունդ մատակարարի, հաճախ թիկունքում քաղցած էին մնում, և այդքան էլ թիկունքը հեշտ չի եղել, ճիշտ է ես ասեցի, Հայաստանում չի եղել ռազմական գործողություններ, բայց կյանքը այդպես էլ հեշտ չի եղել, և միանշանակ չի եղել, սա մեկ, երկրորդը մենք փորձում ենք ցույց տալ, արդեն ասենք սփյուռքահայության մասին խոսեց պարոն Ջամալյանը, որ այնտեղ էլ արդեն որոշ շրջանակներում կար, որ մենք ինչ պետք է անենք, եթե հանկարծ գերմանիան հաղթանակի, եթե ներ չկա շատ օրինաչափ արդեր կմեկ, որ ընդհատեց մարդիկ դի մտածում մտածեին, մտածում էին, որոշ շատվածներ էլ մտածում, մենք ինչ պետք է անենք, եթե հանկարծ գերմանիան հաղթանակի։ Այո, այո, շնորհակալություն, շատ հետաքրքիր բովանդակալից թեման, այնպիսին է, որ կարելի անընդհատ խոսել ժամերով, բայց ցավոք սրտի մեզ հատկացված ժամանակը ավարտվեց, կրկին շնորհակալություն բովանդակալի զրույցի համար, արժևորենք մեր հաղթանակները, որպեսզի կերտենք նոր հաղթանակներ, մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։